Հիսուս Քրիստոսի հանդեպ հավատը պատմական պատահականություն կամ մեկ ժամանակաշրջանի գաղափարախոսություն չէ, այլ Աստծո կողմից մարդու հոգու մեջ դրված հավիտենական ճշմարտություն, որը դարեր շարունակ առաջնորդել է մարդկությանը։ Նույնիսկ Տեր Հիսուս Քրիստոսի երկրային գալուստից առաջ մարգարեների և նախահայրերի միջոցով մարդկային ցեղը, ամբողջ մարդկությունը միշտ ապրել է Փրկչի սպասումով ու հավատքով, իսկ նրա հարությունից հետո այդ հավատքը դարձել է այն անսասան հիմքը, որը հաղթահարել է բոլոր հալածանքները, հասարակարգերի փոփոխությունները և ժամանակի փորձությունները։ Ես գիտակցում եմ, որ այսօր իմ անձնական հավատքը կապված է հենց այդ նույն պատմական ու հոգևոր շղթային, և Տեր Հիսուս Քրիստոսին հետևելով՝ ես ոչ թե ինչ-որ նոր կրոն եմ դավանում, այլ միանում եմ մարդկության պատմության մեջ եղած ամենահին, ամենաիրական, ամենաճշմարիտ և կենդանի հավատքին, որը փոխանցվել է սերնդե սերունդ ու շարունակում է փրկել ու վերափոխել մարդկային սրտերը նաև այսօր։